Արդյոք ճիշտ է, որ կանայք ավելի դանդաղ են գրգռվում, քան տղամարդիկ։ Ինչ խոսք դա, այդպես է, եւ դա ունի իր բացատրությունը, եթե հոգեբանության տեսանկյունից նայենք, կինը կարծում է, որ հարաբերության պատասխանատվությունը կրում է տղամարդը, իրենից առանձնապես շատ բան կախված չէ, հետեւաբար ճիշտ ապրում գրգռվելու կամ ինչ-որ գործողություններ անելու առումով, և սպասում է տղամարդու հետագա գործողություններին։ Սա 1-2 անգամով չի որոշվում, սա կնոջ մեջ նստած երևույթ է, և մենք երևույթի մասին խոսելով ի նկատի չունենք, որ բերեք այդ երևույթը փոխենք, ընդամենը ի նկատի ունենք, որ տղամարդիկ պատկերացում ունենան այդ երևույթի մասին, և եթե իմանան, այսինքն եթե պատկերացնեն, որ կինը դանդաղ է գրգռվում, ի նկատի առնեն, որ սեռական հարաբերությունների մեջ շտապողականություն պետք չի, սեռական հարաբերությունը մինչև սկսել է կնոջը պետք է ժամանակահատված նախապատրաստելու գրգռվելու համար, և այդ գրգռումը ինչքան դանդաղ տեղի ունում, այդքան դանդաղ էլ ընթացքում շարունակում է աճելը, և տղամարդը իմացությունը ինչում նկայանում, որպեսզի սեռական հարաբերությունը շուտ չավարտի, կամ եթե զգում է սեռական հարաբերությունը շուտ է ավարտվում, փորձել որոշակի չափով կառավարել այդ ակտի տևողությունը, որպեսզի կնոջ մոտ գրգռվածության մակարդակը հասնի իր ամենաբարձր կետին, և կինը կարողանա օրգազմ ապրել։